Մերոնք գետը կայքի եթերում ես շարունակում եմ, մերոնք շարքը բարետես։ Եվ այսպես պատմական իրադարձությունների շեմին ենք, անկախ ում սրտով է, ում սրտով չէ, չգիտեմ, մի մասը ես են ասում, մի մասը են, բայց իրադարձությունները պատմական են, և ուզում եմ մաղթել մեզ բոլորիս, որ ունենանք այնքան իմաստություն, որ պատմական իրադարձության կամ իրադարձությունների հորձանուտում հերթական անգամ չկորչենք, ու հերթական անգամ «Վայ մամա ջան, մեզ կոտորեցին» կամ «Վայ մամա ջան, մենք էսպես»։ Այդ արտահայտությունը այլևս իսպար բացակայի մեկ անգամ արժանապատիվ ճշմարիտ քայլանենք, որից հետո կշարունակենք ապրել։ Ես ասել եմ և էլի եմ շարունակում կրկնել. Ամենակարևորը մարդու կյանքում, անհատի և ազգերի պետությունների համար, դա արժանապատվության վերականգնումն է, արժանապատիվ ապրելը։ Այն երբեմն պատմական այսպես վայրիվերումները, որ մեզ մատուցել են, շատ հաճախ դրանք քաղաքական ծրագրված, այսպես ասած, պատմություններ են եղել շատ տեղերում, շատ իրավիճակներում, այսպես սուտ հեքիաթների հավատացող կամ դրանով ապրող մի մեծ մասա ենք ունեցել, և Իսրայել օրիականությունը քանդել է մեր տունը։ Այո, Իսրայել օրին ես ելի եմ ասել, պետք է դրա գտնել գերեզմանը, որտեղ է, կամ ունտալ, չգիտեմ, ծովը լցնել, մոռանալ, քանզի երբ սեփական ուժերի չես ապավինում, երբ ոսկին վերցնում ես, որ գնաս միտեղ, չգիտեմ, ինգլիս բերես, միտեղ չինգլիս բերես, որ գաղքու տանը հայրություն անի, այդ տունը քանդվում է, այն պապային մամատ դուր չի գալիս, այն մամային այն պապան դուր չի գալիս, եւ մենք լինում ենք տնաքանդ, այնպես ինչպես եղել ենք։ Եթե մարդը ինքն իր վրա հույս չունի, ինքն իր ուժերին չի վստահում, մնացած բոլորը օգտվելու են այդ մարդու թուլությունից։ Հիմի Նիկոլ Փաշինյանը ելույթ ունեցավ ՄԱԿ-ի բարձր ամբիոնից, ասեց այն խնդիրները, որ այսօր առկա են, սկզբունքորեն ամեն ինչ ասվեց, չգիտեմ, մի մասը ոգևորվել է, այդ տեսեք Բայդենը հանդիպեց Արադ Միրզոյանին, հլա տենց բան չի եղել, Ամերիկայի նախագահը ինչ-որ մեկին սենց հանդիպի կամ ասաց, որ մենք ձեր կողքին ենք, և այլն և այլն, կապրենք, կտեսնենք, թող լինեն մեր կողքին, չմոռանանք, մենք պարտավոր ենք մեր երկիրը պաշտպանելու ծակ երկաթ ունենալ, մենք պիտի պաշտպանենք մեր երկիրը, որևէ մեկը չի պաշտպանելու։ Այս իրադարձությունները, դիվանագիտական այս կրակոցները ուր էլ որ հասնեն, մեր զինվորը պիտի կրակելու փամփուշտ ունենա, երկիրը պաշտպանելու կամք ունենա, ունենանք ճիշտ սպայակազմ, ճիշտ մոտեցում, հովերին չհավատացող, հավատում ենք միայն մեր բասկի ուժին, առաջինը, առաջնահերթ, մնացածը հենց որ բասկիտ ուժը տեղ լինում, բոլոր դիվանագիտական մոտեցումները դառնում են իրականություն։ Հենց որ դու այնտեղ խոսում ես, այստեղ քո զինվորը համարժեք խրամատավորված չի, քո խոսքը կոպեկ չարժի, աղբե։ Այսպես, որովհետև թշտամին գալու է, երկու թաթալոշ դա, դու չունես պաշտպանվելու հնարություն, դու ճիշտ չես կազմակերպում քո պաշտպանությունը, վերջացավ, գնաց, ինչ ուզում ես խոսիր։ Սա իգիտություն Հայաստանի իշխանություններին, որպեսզի ամենամեծ ուշադրությունը նախ և առաջ դնեն մեր ունեցած այս պահի, այսպես ասած, դիրքերի կայունությանն ու պաշտպանակության վրա։ Վերջ, մնացած բոլոր հարցերում խնդրեմ, գնացեք, բանակցեք, աշխարհը և յուրաքանչյուր մեկը հարգում է ուշեղին։ Սա է մեր իրականությունը, և ես չեմ ուզում գուշակություններ անեմ, կարող ենք արձանագրել, ռուսական իմպերիան մեր հետ վարվեց գաղութատիրոջպես, ամբողջ աշխարհի հետ վարվեց, այսօր դրա համար է ամբողջ աշխարհը, այսպես ասած, ներհակ վերջիններիս հետ, չի ուզում ապրել նրանց կողքին, չի վստահու, չգիտեմ, Գերմանիայից ես ապոկած, Լեհաստանից են ապոկած, Վրաստանից են ապոկած, Հայաստանից են ապոկած, Ադրբեջանն էլ իրենք են ստեղծել։ Սա է ռուսական իրականությունը, այս վերջի պատերազմը բոլորիս կոկորդը լցրեց։ Հիմի, երբ ռուսական
Espes asat emisarnere hain anun azganunov. Sksum en khosel es yerkri khagakan ishkhanutyan Sorosi mnatsort linelu kam chlinelu masin. Ես ուզում եմ մեր իշխանությունը ավելի օբյեկտիվ մոտենա այս հարցին եւ այլ առաջարկություն ունեմ անելու։ Այո, Ռուսաստանը սկսած Ղարսի պայմանագրից վերջացած լիքը պայմանագրերով այս վերջի 44 օրյան էլ մեզ նվեր եւ մենք խիստ կասկածներ ունենք, ես որպես քաղաքացի, որպես մարդ, որ այս Ադրբեջանի հերթական նկարտումները, հարցակումները կազմակերպում է էլի Ռուսաստանը, որ ես հայերին դեռ ծեծած պիտի պահենք իրենք խնդիր ունեն լուծելու։ Սա է մեր իրականությունը։ Լավ, հիմա ռուսական իմպերիայի ներկայացուցիչներն ասում են, այս Սորոսի մնացորդները որ չլինեն, Հայաստանի համար լավ կլինի։ Այսինքն մտածում են այսպես, մենք քաղաքական որոշումը կայացնելու է երկրի քաղաքական ղեկավարությունը, ասենք Հայաստանը դուրս է գալիս ՀԱՊԿ-ից։ Ես առաջարկ ունեմ մեր իշխանություններին, դուք կայացրեք նման որոշում։ Հայաստանի ՀԱՊԿ-ից և Ռուսաստանի Դաշնության պայմանագրից դուրս գալու համար մի հանրաքվե ենք անում, ազգովի պիտի որոշենք այդ հարցը, եկեք հանրաքվեի միջոցով որոշենք, տեսնենք հայ ժողովուրդը ուզում է ապրել այսպես, որպիսի որևէ շանվորդի չմեղադրի, թե քաղաքական իշխանությունը այլ կողմնորոշում ուներ։ Սա ըստիս շատ կարևոր է, ամեն ինչ օրինական եւ ամեն ինչ ազգային, այսպես ասած, հենքով քայլեր կատարելու համար։ Չենք ուզում որ այսպես ապրել, այս բարեկամությունն, այս հարևանությունն ունենալ, մենք եկեք ազգովի որոշենք հանրակրվեի տեսքով։ Սա կլինի ճշմարիտ մոտեցում, քանզի այսպես ասած հարյուրամյակներ մենք հարևանություն ենք արել, չգիտեմ, ախպերություն ենք արել, մեր շատ գեներալներ ռուսական իմպերիան են պաշտպանել, սովետական միությունն են պաշտպանել եւ այլն եւ այլն։ Այդ ռուսները չհասկացան, թուրքերը զորքը բերել էին, որ հարձակվեին, պատերազմի գերմանական կապիտուլյացիայից մի քանի օր առաջ Գերմանիային պատերազմ հայտարարեցին, հիմա ռուսները թուրքերի հետ մեզ հոշոտում են, սա մեր դառը իրականությունն է։ Ուրեմն ժողովուրդն էլ պիտի որոշի, ուզում է այդպիսի հարևանություն կամ այդպիսի ՀԱՊԿ, թե չի ուզում։ Եթե չենք ուզում, այս դեպքում մենք մեր խոսքը պիտի ազգովի ասենք։ Սա իմ կարծիքն է, ես մեծ դիվանագիտական հմտություններով չեմ փայլում թերևս, բայց այսպես պիտի լինի, որպեսզի այս ներքին իրավիճակները, որ ուզում են ստեղծել, այսպես կոչված 5-րդ շարասյունները չունենան, չլինի նման հնարավորություն։ Սա այսպես։ Հիմա գանք զուգահեռ տեղի ունեցող իրադարձություններին մի քանի բառով, իդեպ այսօր նաև ստրեչի ապերի, ես արուն ազգան չգիտեմ, մասին պիտի խոսեմ, իմ վրա հարցակման հետ կապված։ Հիմա գանք, Լևոն Տեր-Պետրոսյանը հանդիպեց ավազակախմբի հետ, Քոչարյան Ռոբերտ, Սերժ Սարգսյան, Արկադի Ղուկասյան, այն ինչեր անունը, Բաքու Սահակյան, Իշխան Սաղաթելյան, դաշնակ պարագլուխ, գրողը տանի, ես ցավում եմ, որ Լևոն Տեր-Պետրոսյանը, հա, այլ չեմ ասում, կաթողիկոս, ով իբր Սուր Սրբազան պիտի լիներ, մի քանի երեխա ունի, հարճեր էլ ապահում երևի, այն մարդկանց հետ հանդիպեց, ովքեր այսքան տարի ավերել են Արցախը, մեզ տվել են այսօրվա իրականությունը, ինչու հանդիպեք չգիտեմ, ես ուղղակի ցավում եմ, անկեղծ են մարդկանց հավատի համար, որ երբևէ ունեցել են Տեր Պետրոսյանի հանդեպ, նաև իմ հավատի համար։ Հայաստանը կամ Հայաստանի անվտանգությունը այս մարդկանց մտահոգեց և երեք կաթողիկոսարանում հանդիպեցին, վեհարանում, ոչ վեհ կա, ոչ էլ Քոչարյանը, Սերժը, Բակոն, Ծակոն և մյուսները նախագահ են, էլ չեմ ասում դաշնակցության կարկառուն ներկայացուցիչը, այսօր հասավ Լևոն Տեր-Պետրոսյանը, իրոք ցավում եմ, կարող էր շատ ավելի փառավոր ավարտ ունենալ։ Իդեպ ուզում եմ պարոն Լևոն Տեր-Պետրոսյանին, առաջին նախագահին,
mi anchets hostovarutyun anen. Ite duk miainak haytarareik duk ay espes kangneik u aseik vor Hayastane espes vtangvatsay kam es khaylere piti arvel shat shatere tungut ankam yes gayu zer kokhka kangnei bats handipel termatski het yerkire averogneri het nekanerik nimets ajutaje avachatsel Rusastanits mer irpemen yer gnatsats arenakitsnere chigitem yes espes dragerpem voch men Hayastan en galis gnumen ov vortegh kuzi ov vortegh karogh e vorpesi et yeghpayras pankrvin chmasnaktsen mithe aprumes mi yerkrum et yerkri krive kunne Este ceaua mea. Iar că tarbele vor aici martiken gnațel. Ie vaznivner, ofkel hascanu meni masată. Ie patahakan ner, hamar chist. Ies nu nici martiken te sel, ofkel asel în este. Ce gidem, heles meres merelen, inț, het amustații, cam inț vor te gri, cam ce gidem, inț, inț pisita pe rase, ce te sel, de cum e pari numai, este vohcenerel. Cam kine vohcenerel, gnațel, inter amustațel vor granți, vor rusa asta nu gurtunela. Amen tesaki, espes asats, amen shert unenk. Sa e mer irakanutyune, tokh barov gan, yerkire pashpani karik uni, yerkire martu karik uni, yev dranits heto Vladimir Vladimirovich Koshvatsa chi asi, vor yes aveli shat hay unem, kan duk, ov a hima Hayastani prezidente. Ankam et khortanshakan yelevuti vra, espes asats, akhtotets Rusakan, imperial, gautatirakan, struki, eftiroci, karkavichaka, espesasat, îngățelu, patjarov. Aisa unețac. E vestea în corusnele. Iar că el e masum cavalier. E tai sirki, din sacet alis, e sirki, bini paștpane. Ail, treaba baruciun, cica, cica roglinel. Ima vor gan, Hayastan, tăștaminel harzac, vince în alelu, uren pahcelu. Husan vor lavaguin pashpanutyun kazmakerpenk kunenank amur Hayastan yerkire hova tuna martov e yerp tan mech martchi aprum tun averum e martik shat achagh tuna vartsakalutyan ben talis vor entegh chen aprum asmen kavervi tokh mart apre yerkir del et pisin e epes vor tsavumem որ այդպիսի խուճապ է առաջացել, հազարավոր դոլարներ են դարձել մեկ մարդու տոմսը հետ գալու, խոպանչու երկու տեսակ կար, մեկը գնում էր ազնիվ քարը շարում, ու բոլորն ասում էին հայ շինարարի ցավը տանեմ, մյուսը գնում էր քարը պատը ծուրը շարում, մտնում էր, չգիտեմ, ինչ որ մեկի կնոջ ծոցը պխծում էր, ասում էին ես ինչ ես անում, այ անասուն ասում էր, է մեկա իմ երկիրը չի, այսպես. Իմի որն է ձեր երկիրը, կողնորոշվեք, գնացեք ձեր երկիրը պաշտպանեք, աշխարը խառնվել է, աշխարը խառնվել է և մեր երկիրը պաշտպանության կարիք ունի։ Իդեպ, մենք ինքներս ենք խառնված, մի տեսակ անհանդուրժող ենք դարձել ամեն ինչում, առավոտյան մեկը կանգնած էր, այսպես ասած խաչմերուկի մեջտեղում, ասում ես ինչ ես անում, ինչ, ապակին ինչ ասեն, ասում այդ ահա, Խաչմիր, լավ է մարել, ես ենց եմ ուզում, ես անասնական վիճակներից դուրս գալ է պետք, որպիսի ապրենք, բա չի հասկանում, չէ տղան, որ ամեն կողքի տանցնողը մի հատ հայհոյանք է տալիս, քո ստուն ենցը, լավ է, ես չեմ հայհոյում, ասացի, այդ ախր չես տեսնում, կրակն ընկա, գորգորում է բան, ի՞նչ ես երկու ապտակ տաս ամենանարժանին, այդպես չի լինում, բայց այդ չարությունը պիտի մեր միջից անենք և դիմացինի քայլելու իրավունքը հարգենք, քանի չենք հարգում, մենք խնդիրներ պիտի ունենանք։ Ուրեմն ասացի ստրեչի ապերից էլ պիտի երկու բառ ասեմ, տարիներ առաջ ինձ վրա հարձակում տեղի ունեցավ և իշխանությունները այսպես, նախ ասացին, որ Մանվելն է կազմակերպել ԵԿՄ-ն, հետո ճշտումներ արեցի, չէ, Մանվելը չէր, հետո
մեկը խոսեց, որ այդ ուբրավլենում էր տղեկնեին, պատմեցին ապեք ես ոնց են ծծել, մենակ իմ մոտ չի խոսել, դե իրենք դիմակով էին, ստրեցի ապերի տղեկնենը, ուբրավլենու տղեկը այդպես ես տրամաբանության մեջ, և ես եթերից հանրային էսպես լսարանից ասացի, որ լսի այդ ստրեցի ապերն ա կազմակերպել, ուր ես Միհարի պատասխանտուր, դու իմ հետ ինչ խնդիր ունեիր, օրեր առաջ մի հանդիպում է տեղի ունեցել իմ ընկերոջ և ստրեցի ապերի միջև, և ստրեցի ապերը ամենա այսպես ասաց վերջին ու երկաթյա հավաստիացումներն է տվել, որ ինքը դրա հետ գործ չունի։ Ես հանդիրավի մարդկանց չեմ հայոյում, ես սխալվել եմ, պարզվեց, ներողություն եմ խնդրում ստրեցի ապերից, տղամարդը կարող է սխալվել, կարող է այսպես ասաց նաև ներողություն խնդրել, եթե սխալվում է, բայց դնենք ստրեցի ապերին մի կողմ, կանք թե ինչ տեղի ունեցավ։ Ես երբ իշխանությունը փոխվեց 18 թվականին դիմեցի բարձրագույն ոստիկաններին, ասացի տղեր, հիմա եկել եմ գործ տամ, այն ժամանակ ես ասացի դուք եք կազմակերպել, հիմա իշխանություն է փոխվել, ինձ հետարքիր է ով է կազմակերպել, դուք գիտեք, անուններ տվեցի ինչպես հիմա են տալիս, էսպես ասել, նանա է ասել, բացի դա առավոտյան 3 մեքենա, քանի օր, 2 ամիս իմ հետևից, 3 ամիս գուցե 4-5 ամիս գուցե մեր տարի հետևում էին, ովքեր էին դրանք, բոլոր թելերը տանում են, ուրեմն ինչպես տեղի ունեցավ, իմ մի ընկեր ոստիկան ասեց ապեր, քեզ կարող ա բերման ենթարկել, Գասպարյան Վովան պարտեցել է ասել այս այդ Սուրեն Սարգսյանի հետ դաստիարակչական աշխատանք կտանենք, խելքը գլուխը կհավաքի, ես գիտեի, որ ինձ բերման պիտի ենթարկեն, պարզվեց, որ պաստորեն մենթերն են այդ ծեծը կազմակերպել, ես ճշտեցի ուբրավլենու այդ լակոտները, ովքեր որ հարձակվել են, ոստիկան են եղել, երբ ես դիմեցի 18 թվականից հետո, որ իշխանություն փոխվեց, մեր ոստիկանները ասացին, դե այդ գործը էլ չի բացվի եւ այլ եւ այլ, ինչու, որովհետև ոստիկանությունը հանցախումբ է պահել, Վովայի գլխավորության, Վովայի արշակի, իրենց մամաների թե պապաների, էական չի, եւ էական էլ չի, ես ուզում եմ ընդհանրը, որ վաղը ուրիշի հետ այդպես չվարվեն, ուրեմն այն ոստիկանական համակարգը, որ այս գործողությունները արեց, պիտի պատասխան տա, եւ այո, շատ հմուտ իշխանությունները, չգիտեմ, ապերի անուն տվեցին, մավելի անուն տվեցին եւ այլն եւ այլն, այսպես սա էլ մեր դեռևս չխամրող իրականությունը, այսինքն դեռնախկին սխալների հարցերը կարգավորող չկա, դեռ այդ հանցախմբերի կամ հանցագործությունների բացահայտումը չկա, իսկ ոստիկանությունը, որ այդ գործին կցված է եղել, գոնե հետևելու իմաստով, հետո թե ում են ուղարկել ձեզ ուջարդի, ես չգիտեմ, որ ամբողջը իրենք են կազմակերպել, դա փաստ է։ Սա այս և նմանատիպ հարցերը, եթե չպարծվի, մենք չենք ապրելու, չենք ապրելու, ոչ թե նրա համար, որ ես ունեմ, չգիտեմ, դիմակով ինչ-որ մի լակոտի բռնեմ ու վիզը պոկեմ, չէ, տղամարդ, իներ տղամարդ ու պես կկաններ դիմացս, բայց դուք չեք ուզում, որ մեր երկիրը այսպես ասած տեղից պոկվի, մի խոսքով աշխարհը խառն է, իմ խնդիրը այդքան կարևոր չի, բայց ընդհանուր երկրի բարոյականության համար նմանատիպ խնդիրները կարևոր են, սպասենք, դիտենք, տեսնենք, հասկանանք, համբերենք, իշխանություններին որքան էլ ուզենք ու չուզենք, ոչ ոք ոչ մի իշխանության չի սիրում, ողջախոհություն մաղթենք, ավելորդ ոգևորությունից զերծ մնան, հուսանք, որ ամեն ինչ լավ կլինի, կհանդիպենք, լավ կացեք։